Շավիզգույս սանապիրոսը խուտբալի ենի շտորմի պիկսիր դեպա տեմպերատուրը 19 գրադուս ամդե դայցա։ Կարի սիչկարեց ամշի խուտի աթի մետրի է սինոպտիկոս է բիսցնովիտ նալեկյանի ամինդի դղիզ բոլոմ դե շենարչուն Պատումի սաս խողակ ատուրիաշի, ամդրոյիսատույս աշտոր մոմտքոմ մարիով պաս, խարիս ոտխի խութի բալի, ռոմելի չէ նարջունդ է պատղիս բոլումդ է, Քրիս դասավրետիս կարի, խութի աթի մետրի ծամշի, դակրով չէ սածլ